Անհետ կորածների հարազատները անորոշության մեջ են։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ սանձազերծված ռազմական գործողությունների ընթացքում զոհվել է 265 զինծառայող, 21 խաղաղ բնակիչ, անհետ կորել 14 քաղաքացի։ Եվս 22 քաղաքացի անհետ կորած է համարվում Հայկազովի ՎՔՆ պահեստում տեղի ունեցած ողբերգական պայթյունի տարածքից։ Անհետ կորածների հարազատները հուսահատության և անորոշության մեջ են, ոչ մի տեղից հստակ տեղեկություն չեն տալիս։ Օրերս մեզ ընդունել է մի Պանաիտ Մանասյանը, բայց քանի անգամ նամակ խնդրանքով դիմել ենք Փաշինյանին, նա մեզ չի ընդունել։ Մեզ հուզող հարցերը ուղղված չեն ոչ տիկին Մանասյանին, ոչ էլ մյուս պաշտոնյաներին։ Գլխավոր պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է, որի հետ հանդիպում այդպես էլ չի ստացվում։ Մեդիահաբին ասաց անհետ կորած քաղաքացիներից մեկի հարազատը։ Նրա հավաստմամբ պաշտոնյաներից միայն ԱԱԾ տնօրեն Արմեն Աբազյանն է պատրաստակամությամբ ընդունում իրենց։ Անցած կիրակի օրը պարոն Աբազյանը մատաղ էր կազմակերպել անհայտ կորածների համար, ինքը ևս մասնակցել է։ Մեզ հավաստիացնում են, որ հնարավոր ամեն քայլ նախաձեռնվում է, բայց մենք հանգստություն չունենք, քանի դեռ որևէ նորություն չունենք։ Գիտեմ, բոլորը ուզում են մեր հարազատներից ինչ-որ լուր տան, բայց արդյունքում անորոշությունից խելագարվում, տանջվում ենք, հավելեց մեր զրուցակիցը։